Բարի երեկո։ Տեխնոլոգիական զարգացումը հանգեցրել է նրան, որ տեղեկատվությունն ամբողջ աշխարհից այնքան շատ է, որ հետևել ամբողջին ուղղակի անհնար է։ Արդյունքում առաջանում է լրատվական քաոս, երբ տեղեկատվության ահռելի ծավալը մարսել, ճշտել, վերլուծել ու դրանից ինչ-որ բան քաղելը գրեթե անհնար է դառնում։ Եվ օրինաչափ է, որ այդ պարագայում բազմաթիվ լուրեր, որոնք կարծեք թե կարևոր են, ուշադրության չեն արժանանում։ Ճիշտ է, լսում ես այն ականջի ծայրով, բայց այն ոչինչ չի ասում։ Օրեր առաջ տեղեկություն տարածվեց այն մասին, որ Միացյալ Նահանգներում արդեն երկրի ամբողջ տարածքում օրինականացվել են միասեռականների ամուսնությունները։ Եթե առաջկային նահանգներ, որտեղ դրանք արգելված էին, ապա հիմա նման բան չկա և ցանկացած ոչ ավանդական սեռական կողմնորոշման զույգ, որը գտնում է, որ պետք է ընտանիք կազմի, կարող է դառնալ առանց որևէ խնդրի ԶԱԳՍ գնալ, եկեղեցի և այլն։ Բայց իհարկե Միացյալ Նահանգները ոչ առաջին և ոչ էլ վերջին երկիրն է, որտեղ միասեռականների ամուսնությունը օրենքով թույլատրված է։ Եվ ավելին, դա հիմա տրենդի է վերածվում, մոդայի, երբ երկիրը քյարթու չէ երևալու համար, կամ վախենալը, որ իրեն հանկարծ կարող են կասկածել միասեռականների իրավունքները ոտնահարելու մեջ, ինքնամոռաց կերպով սկսում է քայլեր անել, որոնք բոլորին կապացուցեն, որ այդ երկիրը սեռական ազատությունների արդյունքում ազատ է էլդուսուս։ Եվ ժամանակի ընթացքում մի իրավիճակ է ստեղծում, երբ երկրները, որտեղ միասեռականների ամուսնություններն արգելված են, շատ ավելի քիչ են լինելու, քան նրանք, որտեղ դա թույլատրված է։ Այդպես լինելու է, միանշանակ։ Աշխարհը փոխվում է շատ արագ ու հիմնավորապես։ Օրինակ, ոչ քյարթու երկրներում հիմա մարդկանց սեռային առումով շատ դեպքերում բաժանում են ոչ թե երկու մասի՝ տղամարդ և կին, այլ միանգամից վեց։ Ինչպես? Շատ պարզ. Կին, տղամարդ, գեյ, լեսբուհի, տրանսգենդեր և բիսեքսուալ։ Եվ տեսանելի ապագայում բոլոր այն հարցաթերթիկներում, որտեղ սեր բաժնում հին ձևերով նշված էր ընդամենը երկու բառ արական կամ իկական, ստիպված են լինելու ևս 4 բաժին ավելացնել։ Մյուս կողմից ստացվում է, որ մարդիկ, որոնք հին ձևերով մինչև հիմա էլ բաժանվում են տղամարդու և կնոջ, արդեն փոքրամասնություն են 6-ից ընդամենը 2-ը։ Բայց այս պատմության մեջ շատ ավելի ուտանգավոր մի դրվագ էլ կա՝ երեխաները։ Բանն այն է, որ օբյեկտիվ պատճառներով միասեռականները չեն կարող երեխա ունենալ, ամենայն դեպս բնական ճանապարհով, ու այդ տիեզերական կարևորության խնդիրը լուծելու համար, որպեսզի գեյերն ու լեսբուիները, տրանսգենդերներն ու մնացած էլի եսի մինչերը հանկարծ հոգեբանական տրավմա չստանան առանց երեխա մնալով, պետությունները, որոնք քյարթու չեն և օրինականացնում են միասեռականների ԶԱԳՍ գնալը, նաև օրենքներ են ընդունում, ըստ որոնց տղա-տղա, աղջիկ-աղջիկ սկզբունքով ձևավորված ընտանիքները կարող են նաև երեխա որդեգրել։ Պատկերացնում եք, չէ՞, իրադրություն, ասենք ինչ-որ Թոմաս ու ինչ-որ Ջոն ամուսնացել են ու իմ ազգում են, որ իրենց կյանքում ինչ-որ բան պակասում է ու որոշում են երեխա էլ ունենալ։ Բայց քանի որ Թոմասն ու Ջոնը իրենք իրենց ուժերով այդ հարցը ոչ մի կերպ չեն կարող լուծել, նրանք միանգամայն օրինական ճանապարհով դիմում են պետությանն ու խնդրում երեխա տալ իրենց։ Ու քանի որ պետությունը քյարթու չէ, սիրահուժար բացում է փոքրիկների պահոցն ու ասում՝ «Ընտրեք, վերցրեք, տարեք ու վայելեք»։ Ընդ որում, ոչ քյարթու պետությունները միասեռականների երջանիկ լինելու իրավունքի համար այնքան են պայքարում, որ նույնիսկ մահարուկների վրա են աշխատում։ Օրինակ, արգելում են օգտագործել մայր, հայր անվանումները։ Երեխան հիմա պետք է ոչ թե մայր կամ հայր ունենա, այլ ծնող համար 1, ծնող համար 2։ Մեծ սեռերը չխառնելու և հոգեբանական դիսկոմֆորտ հանկարծ չառաջացնելու համար։ Բայց այստեղ մի շատ կարևոր դրվակ կա, որը միասեռականներին ամեն հարցում աջակցող, օգնության ձեռք մեկնող, նրանց երջանիկ լինելու համար օրենքներ ընդունող ու հնարավոր ամեն պայման ստեղծող պետությունները չգիտես ինչու աշվի չեն առնում։ Լավ, ընդունենք, թե մարդը կարող է իր կողակցին ընտրելու իրավունք ունենալ, անկախ կողակցի սեռից, ի վերջո ինչ անեն, իրար են անելու, թող անեն։ Բայց եթե նրանք ունեն ընտրության իրավունք, ապա ինչու պետք է երեխան չունենա նույն իրավունքը։ Իսկ եթե երեխան չի ուզում, որ երկու հայր ունենա կամ երկու մայր, իհարկե նա դեռ փոքր է, ոչինչ չի հասկանում, բայց արդյոք դա նշանակում է, որ նա ընտրության իրավունք չունի։ Արդյոք հնարավոր չէ, որ երբ երեխան մեծանա, նա երջանիկ չլինի իր ուղղությունից, որ հայր կամ մայր չունի։ Արդյոք դա չի կարող վնասել նրա հոգեկան աշխարհը։ Եվ չի ստացվում արդյոք մի իրավիճակ, երբ ոչ քյարթուներն ամեն ինչ արել են միասեռականների երջանիկ լինելու համար, խորապես թքած ունենալով երեխաների երջանիկ լինելու իրավունքի վրա։ Պատկերն առավել ամբողջական դարձնելու համար մի քանի թիվ մեջ բերեմ, որոնք վերցված են հեղինակավոր կազմակերպությունների ու գիտնականների ուսումնասիրություններից։ Փորձը ցույց է տալիս, որ միասեռականների ընտանիքներում մեծացած 10 երեխայից առնվազն 6-ը խնդիր է ունենում իր սեռն ընկալելու արցում։ Այսինքն նա չի կարողանում հասկանալ նատուրալ է, թե միասեռական, և ամենասարսափելի թիվը։
Այդպիսին տանիքների կողմից որդեգրած ամեն երրորդ երեխան սեռական գործողություններ է ենթարկվում իրեն որդեգրած ծնողների կողմից, ծնող ճակերտներում իհարկե։ Բայց դա ամենայն հավանականությամբ կարևոր չէ, կարևորը, որ սեռային 6 բաժանումներից 4-ի ներկայացուցիչներն իրենց լավ զգան։ Առողջ եղեք։